Սերը երբեք չի մոռանում հեռուստասերիալում Լիզան շարունակում է ջանք ու երանդ չխնայել Մարիին և Սեմին հաշտեցնելու համար։ Լիզան իմանում է, որ երեք շաբաթից Սեմն ու Սեդան Զաքսով պաշտոնապես ամուսնանում են և խառնվում է իրար։ Նա Մարիին ասում է, որ ինքը նոր ծրագիր է մշակել Սեմին մտափոխելու համար։ Մարին էլ պնդաճակատի նման նստում է Սեմի մեքենան, որպեսզի միասին գնան տուն։ Տան դիմաց նա գրկում է Սեմին համբուրում և խնդրում, որ խոսեն, միմյանց ասեն այն, ինչ մտածում են, հասկանան իրար, ու միայն դրանից հետո որոշեն, ցանկանում են միասին լինել, թե ոչ։ Մարին Սեմին ասում է, որ եթե նա որոշի բաժանվել, ինքը լուր կհեռանա նրա կյանքից։ Սեմն էլ պատասխանում է, որ իրենք վաղուց են խոսել ու ամեն բան պարզել, որ այլևս անհնար է հետ բերել անցյալը ու ինչ-որ բան փոխել։ Ուստի ճիշտ կլինի, որ Մարին հեռանա և ընդմիշտ։ Նա սակայն երկու օր ժամանակ ունի մինչև Հայաստանից մեկնելը, որպեսզի հասնի իր ուզածին ու հաշտվի Սեմի հետ։ Սակայն Սեմը արդեն բավական հեռացել է Մարիից, դեռ ավելին նա անտարբեր չէ Սեդայի հանդեպ։ Իդեպ, Լիզան Մարիին ուղարկել է Սեմի հետ խոսելու, ինքն էլ իր հերթին գրոհում է Սեդային։ Նա արդեն չգիտի, ինչ ձևով խոսի, ինչպես ազդի Սեդայի ինքնասիրության վրա, որպեսզի նրան դուրս անի իրենց տանից, ու հունից դուրս է գալիս, որ Սեդան ոչ մի կերպ չի կոտրվում և այսքան ստորացումից հետո մնում է այդ տանը։ Լիզան նրան ասում է, որ ինչ էլ լինի, Սեմը երբեք չի սիրելու նրան, քանի որ իրականում սիրում է Մարիին։ Սակայն Սեդայի վրա ընդհանրապես չեն ազդում Լիզայի խոսքերը, և նա անտեսելով ամեն բան մնում է այդ տեղ։ Իսկ Ալիկը պատահաբար լսում է Արեգի ու Աննայի խոսակցությունը և խառնվում իրար։ Ալիկը չի պատկերացնում, թե ինչ է տեղի ունեցել իր տանը, ինչու են իր երկու զավակները մեկ րոպեում դժբախտացել։ Դրա համար նա չի կարող ենթադրել, թե ինչ կարող է նշանակել իր լսածը։ Արեգն ու Աննան պարզ է, որ ոչ մի բացատրություն չեն տալիս և միայն ցրում են խոսակցությունը։ Իսկ Ալիկը հասկանում է, որ այս պատմության մասին հաստատ տեղյակ է նաև Էլյան, ուստի որոշում է հենց նրանից իմանալ ճշմարտությունը։ Ալիկը կնոջը հարցնում է, թե ինչ է կատարվում իրենց տանը, որ ինքը տեղյակ չէ։ Նա Էլյային հատուկ չի ասում, թե կոնկրետ ինչ է լսել Արեգի և Աննայի խոսակցությունից, որպեսզի Էլյան հանկարծ չկարողանա ոչինչ հորինել։ Էլյան խառնվում է իրար, չգիտի ինչ պատասխանել, այդպիսով էլ մատնում է ինքն իրեն։ Նա ասում է, որ ինքը ոչ մի բանից տեղյակ չէ, բայց Ալիկը չի հավատում նրան։ Իսկ Արեգն ու Ռուբենը որոշում են Աննային դուրս հանել երկրից, որպեսզի Սաթիկը այլևս չկարողանա շանտաժանել իրենց, և Արեգը հաշտվի Սեդայի հետ, ու այդպիսով խափանվի Սեդայի ու Սեմի հարսանիքը։ Արեգը սկզբում հունից դուրս է գալիս, լսելով Ռուբենի առաջարկը, սակայն հետո հասկանում է, որ իրավիճակը մտել է փակուղի, և միակ ելքը, որն այս պահին կա, դա Աննային հեռացնելն է։ Ռուբենի հետ հանդիպումից հետո Արեգը անցնում է գործի։ Նա գորգագործարանում պատահաբար հանդիպում է Սեդային և փորձում հերթական անգամ խոսել նրա հետ, բայց հետաքրքիրն այն է, որ այսքան ժամանակում նա բազմիցս հանդիպել է Սեդային ու շատ անգամ է հնարավորություն ունեցել նրան ճշմարտությունը ասելու, սակայն դա չի արել։ Դրա համար էլ Սեդան համարել է, որ Արեգը խաղացել է իր զգացմունքների հետ ու ինքը որոշել է ամուսնանալ Սեմի հետ։ Հարգելի հետևորդներ, արդյոք Արեգին, Ռուզանին, Ռուբենին, Լիզային և Մարիին, մի խոսքով բոլորին կհաջողվի խափանել Սեդայի և Սեմի հարսանիքը, գրեք մեկնաբանություն։
Thank you.